Հարգելի գործընկերներ, մեր ընդդիմադիր գործընկերները Լաչինի Միջանցկի փակման հետ կապված տարբեր հայտարություններ են անում, ընդհուպ տեսա օրերս Սերժ Սարգսյանները ասում, ինչ որ մեկը մեզ կարող է ցույց տալ խաղապահները, ինչ գործառույթ ունեն, պարոն Մինասյանն է այստեղ ասում, ինչու եք պատասխանատվությունը փոխադրում ուրիշների վրա եւ այլն։ Եկեք կարդանք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որը չեղարկելու որևէ մտադրություն չի ունեցել եւ չունի Հայաստան Դաշինքը։ 6-րդ կետ։ Կետի համապատասխան հատվածն եմ կարդում, Լաչինի Միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որն ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ եւ միաժամանակ շրջանցելու է Շուշի քաղաքը, մնում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Ու հետագայում կետի մյուս հատվածում նաև ասում է, որ Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի Միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցները եւ Բեռների երկու ուղղություններով տեղաշարժի անվտանգությունը։ Այսինքն Լաչինի Միջանցքը, որը ի դեպ ճանապարհ չէ միայն, այսինքն դա տարածք է, 5 կիլոմետր լայնությամբ տարածք է, չի գտնվում ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության ոչ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի վերահսկողության ներքո, ոչ էլ առավել ևս Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերահսկողության ներքո, այն գտնվում է ռուսական խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո, ոչ թե խաղաղապահության, այլ հենց վերահսկողության, իրենք անմիջականորեն պետք է վերահսկեն այդ միջանցքը, Ադրբեջանը իր հերթին պատավորվել է ոչ մի կերպ վտանգի չենթարկել այդտեղով ազատ երթևեկությունը։ Հիմա համաձայն եք արդյոք, պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից բխում է, որ ստեղծված իրավիճակը պետք է հանգուցալուծվի հետևյալ երկու կոմպոնենտների իրագործմամբ։ Ա, Ադրբեջանը պիտի դադարի խախտել նոյեմբերի 9-ի 6-րդ կետը, որ ինքը պարտավորվել է վտանգի չենթարկել ազատ տեղաշարժը Լաչինի Միջանցքով, եւ Բ, ռուսական խաղաղապահ զորակազմը պետք է վերակնկանգնի իր ուղիղ վերահսկողությունը Լաչինի Միջանցքի նկատմամբ։ Եթե համաձայն եք, եկեք ասեք այո։ Բայց մի եկեք ասեք, բանա, իշխանությունն է համար մեկ պատասխանատուն, իշխանությունը պատասխանատվությունը փորձում է գցել այլոց վրա, կամ Սերժ Սարգսյանի պես մի, թող Սերժ Սարգսյանը չասի, մեզ ցույց տվեք, թե ինչ պիտի անեն խաղապաները, ասում եմ ինչ պիտի անեն, նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետում գրված է ինչ պիտի անեն, պիտի վերահսկեն Լաչինի Միջանցքը ամբողջությամբ։ Եվ հաջորդը, պարոն Մանուկյանը գեղամ ստեղ չի, բայց աբսուրդն էլ սահմաններ ունի, էլի, եկելա Արմեն Գրիգորյանին, որը վստահ եմ բոլոր գիտեք Ղարաբաղցի է, եւ որի մայրը ի դեպ ապրում է Ղարաբաղում, եւ որի մայրը հիմա 120 000 հոգու հետ միասին շրջափակման մեջ է, եկել Արմեն Գրիգորյանին, ասում է, դուք բանա, հրաժարվում եք Ղարաբաղից, դուք արցախցիներին մենակ եք թողել, դուք ցոփուշը վայդ կյանք եք վարում, լուրջ եք ասում։ Շնորհակալություն։